Ամանորյա Երուսաղեմը սկսվել է։ Փողոցները, մայթերը դարձել են անանցանելի։ Բնակիչների ոմանք վաճառում են իրենց մթերքը, ոմանք վերավաճառում տարբեր ամանորյա աքսեսուարներ, տոպրակներ։ Մարդկանց համար նոր տարին տոն է, սակայն դրա հետ մեկտեղ դժվարություն, քանի որ այն կապված է մեծ ծախսերի հետ։ Ինչպիսի ծախսերի հետ է կապված և ի՞նչ դժվարություններ են առաջ գալիս, փորձեցինք պարզել այսօր։ Շատ մեծ ծախսերի հետ է կապված։ Ես պենսիոններ եմ, աշխատավար չեմ ստանում, պենսիայի վրա եմ հիմնված կոնկրետ, ինչ որ դիարնեմ, սա պենսիա։ Չգիտեմ, հլե ճիշտ չգիտեմ, հլե նոր եմ ասեմ, էլի շուրջս, ցանկանամ կարաչիներին խաղություն, առողջություն և երջանկություն մարդկանց բոլորին, պատերազմին հեռու եղնենք։ Ծախսերը ընենցավ, որ ես տարի մարդկանց ձեռը գումար չկա։ Իսկ թանգությունը օրեկան աճում է, նոր տարվա բերանը, հիմա հլը նոր եմ հել է առևտրի, չգիտեմ որն է թանգ, որն է էժան, հարմարցնելու ենք նոր տարիը, ընդհանուր առմամբ տոնա պետք է անենք, մի կերպ թանգ ու էժանին էլ չենք նայելու։ Ես շնորհավորում եմ բոլորի նոր տարին, սուրբ ծնունդը, թող առողջություն լինի, խաղաղություն լինի, թող մարդիկ իրանց հնարավորության չափ աշխատեն, ապրեն, ինչ ասեմ։